Տրծանց փարթանք ժողովուրդ ջան։ Ամենալավ տեղը եկեղեցում լինելն է։ Պաշտամունքի լինել։ Սրանից լավ տեղ չկա։ Երանի են ավադացյալը, որ միշտ ուզում է Տիրոջ եկեղեցում լինի, եկեղեցին Քրիստոսի հարցն է։ Եկեղեցու մասին ոչ մեկ ոչ ծնելը, ոչ էլ հասկանում է ինչա ծնելը։ Դա միայն Հիսուսն արել բոլորիս համար, ասենք փառք իրան։ Մի ժամանակ ժողովուրդ ենք, հիմա Աստծո ժողովուրդ ենք։ Մի ժամանակ մեռած էինք մեղքերի մեջ, մի Աստծո անվանումը գրած էին մեր անունները կենաց գրքում։ Բայց հոգևոր կյանքի մեջ կա մի կարևոր բան, որ մենք պետք է սովորենք սիրելներ։ Տեր Հիսուս առաջի անգամ, որ սկսեց քարոզել, ինքը կարդում են գրքի մեջ, եթե մենք սա չսովորեցինք հոգևոր կյանքի մեջ, ոչ կփրկվենք, ոչ կառողջանանք, ոչ մի լավ բան չի լինի։ Տեսնելով ժողովուրդը լեռը ելավ եւ նստավ հոն, իր աշակերտները քով գնացին, իր բերանը բանալով կսովորեցներ անոնց կսեր։ Երանի հոգով աղքատներին վանց երկի թագավորություն անոնցն է։ Ստեղ մի քանի հատ երանություն կա, բայց ես մեր երանության մասին խոսեմ այսօր։ Երանի հոգով աղքատներին։ Ես շատ բացատրություններ եմ լսել, բայց այս բացատրությունը Սուրբ Հոգուց եմ առել, դրա համար ուզում եմ ձեզ քարոզեմ։ Մարդի հոգու աղքատության մասին է։ Մարդի հոգին հարուստ է հպարտությամբ, մեծամտությամբ, գոռոզությամբ, մեղքերով, չարությունով լեցված։ Եվ ստեղ Հիսուս ասում է, չի ասում իր աշակերտներին, երանի ձեզ, որ հոգով աղքատ եք։ Ասեց երանի հոգով աղքատներին, նրանցն է Աստծո արքայությունը։ Հոգևոր մարդը, եթե չի ուզում աղքատանալ, նա Աստծո հետ գործ չունի։ Ով ուզում ալնի։ Հոգևոր կյանքի մեջ բոլոր մարդկանց Աստված սովորացնում է հոգևոր աղքատություն։ Հոբի այդքան տառապանքը, այդքան տառապեց այս մարդը, որ սովորեր աղքատություն։